հատակագծով պարզվում է, որտեղ թաղամասի կառուցում, հա, եթե գլխավոր հատակագծով գիտենք, որտեղ բնակելի թաղամաս է կառուցվելու, հա, էլի արդարացված է, հիմա մեկն է, գիտենք հետագայում եւս 300 տունը լինելու է, բայց եթե տունը մենավոր է լինելու, կներեք, դա վատնում է միջոցների, որ մենք այդքան միջոցը ծախսենք, շատ հարգելի, հա, մարդը վատ վիճակում է, բայց ասում եմ, բոլոր այս դեպքերում ես առաջարկում եմ ուղղակի որոշում կայացնենք, այնտեղ որտեղ անտրամաբանական կտրվածություն կա, ուղղակի մարդկանց այդ փողը տանք, առնե իրանց տանք գումար, ասենք գնացեք ուրիշ տեղ տուն առեք, բնակավայրի ներսում կամ գնացեք կառուցեք, որտեղ այդ գազը եւ այլն եւ այլն կա։ Կարող ենք պայմանավորվել, որ այնտեղ որտեղ հնարավոր է, ձեռք բերված բնակարաններ նայենք, ուրիշ ինչ նպատակի կարանք օգտագործենք։ Չենք կարող օգտագործել, պետք է բան անել, ոչ մի բան չանել, այսինքն պետք է դեմոնտաժ անել, ինչի, որովհետև հաջորդիվ կարա այդ տանը հայտնվի ուրիշ ընտանիք, որը էլի նույն խնդիրը առաջ քաշի, որը մեզ համար էլի խնդիր է։ Այն ավելի լավ է պարոն Գրիգորյանի ասած այն 2-3 տան գումարը ծախսենք, որ կոնկրետ խնդիր լուծենք, քան սենց լինի։